Հայաստանի արտաքին պարտքը վերջի տարիներին մեծացել է, դուք ինքներդ գիտեք, հետևում եք։ Երբ ասում են ինչ եք արել, ասում են զենք եմ գնել։ Հավատում եք, որ Ոչ, ոչ, ոչ։ Դեռ չենք տեսել այդ բանը։ Ասում է ինքը, դե մի այնքան սուտ բան ասե, որ մեկը հավատանք։ Դրա մասին ոչինչ ասել չեմ կարող, կոմպետենտ չեմ։ Դե եթե սեն շարունակեն, էլի կմեծանա, էլի։ Ինչ են անում։ Իրանց ծախսերը շատ է։ Պարգևավճարները նորից պետք է ավելացվի, բան ինչ պետք է որտեղից տան։ Այսինքն չեք հավատում, որ զենք են։ Ես ոչ մի բանի չեմ հավատում իրանց ասած։ Ոչ, իհարկե ոչ։ Դա իրանց կառավարության անդամների, նախարարների պարգևավճարներն ա գնացել եւ իր անձնական ընտանիքի բարեկեցության վրա։ Ոչ, ուր ա զենքերը մեր, ինքը ընդամենը զենքերը վաճառեց։ Որ զենք ունենայինք, մենք 44 օրյա պատերազմը հաղթում էինք, բայց ինքը զենք չտվեց։ Այն 40 օրվա պատերազմից հետո ոնց որ թե ինձ համար ամեն ինչը սուտ եղավ, որ այդքան երիտասարդ կորցրեցինք, այդքան տղեկ կորցրեցինք։ Այսօր պետք է սերունդ ավելանա, երեխաներ ավելանա, բայց որ տղեկը կորան, գնացին, անիմաստ։ Ինչ զենքի մասին ես խոսամ։ Ենթադրենք զենք ունենք, բայց այդ զենքը օգտագործող ունենք, չունենք։ Ես իրավունք չունեմ դատեմ, ես ով եմ, բայց իրավունք էլ չունեմ որևէ մեկին վերագրեմ ինչ որ բացասական չափազանցված հատկանիշներ, եթե ձախողվել է, իսկ իսկապես ձախողվել է կառավարման այս տարիներին, ինքը պետք է հրաժարվեր, ասեր դա իմ գործը չի, թող ավելի բանիմաց էս բնագավառում, ավելի գիտակ մարդիկ գան։ Ոչ մի զենք, իրանց մեքենաները ճոխ քշում են, իրանց պրեմիաները, թոշակառուին կոպեկներ են տալի, իրանց միլիոն։ Դե այդ մի մեր ստացած 50 հազար, 30 հազար թոշակը որ տանք, իրանք իսկի չեն կարողանա մի կանգառ տեղ գնան, մի հատ հաց առնեն։ Իրանք չեմ հասկանում ոնց են մտածում, որ թոշակառուին տալիս են 36 հազար դրամ ու ասում են ապրի։ 65 տարեկան ինչ տարիք ա, 70 տարեկան ինչ տարիք ա, բիզնես արա, բիզնես ինչով անեն։ 30 հազարով։